Հետևել եք վերջին օրերին Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող դեպքերին։ Ցավով հետևել եմ, այո, հա։ Ի՞նչն է, որ ձեզ այդքան ցավ է պատճառում։ Դե մարդկայնորեն էլի։ Լավ մարդ էր էլի։ Չէ, ես ինչ, նախ ամենակարևորը հարկեր մուծող ձեռնարկություններ ուներ, չէ՞, որ հարկերն են պակասում, մեզ հիմա դա շատ անհրաժեշտ է, չէ՞։ Դե հիմա ինչ ձևով այդ փողերը բան, հա, լավ, ինչ ձևով, ինչ չէ, բայց հիմա այն վիճակում չենք, չէ, որ պատասխանատվության, տենց խիստ պատասխանատվության ենթարկենք։ Ձերբակալման այդ կադրերը դուք հետևել եք, տեսել եք։ Հա, հա։ Ինչքանով է իրավաչափ ըստ ձեզ։ Դե այդ մարդը չէր դիմադրում, ինչի տենց պատվազրկորեն տարան։ Այդ չեմ հասկանում, ինչի։ Ինչ խնդիր են փորձում լուծեն մասնավորապես։ Բա ես գիտեմ։ Չգիտեմ ինչ խնդիր են լուծում, համենայն դեպս մարդը, չգիտեմ, լավ բան, ցավ ապրեցի։ Ցավ ապրեցի, որ ով ուզում է լինի, էլի, այդքան պատվազրկված պետք չէ, էլի, չէ՞։ Պետք չի, որ տենց պատվազրկեին մարդուն, չէ՞, մանավանդ ինչ էր արել, մարդը ընդառաջել էր, հա, գետին տապալելը։ Իսկ կենդանիներին այդ տանից տանելը։ Դա էլ շատ ցավ պատճառեց, սիրուն, լավ կենդանիներ էին։ Թողնեիք էլի, ինչ էր եղել։ Չհասկացա ես ինչի արեցին դա։ Դե որ առույգը ասած ես լավ չէ։ Ձեզ ինչ խնդիր են փորձում լուծել, հա։ Կալանքի այդ ձևը, ձերբակալման պրոցեսը ընդունելի էր։ Ինձ համար շոու է դա։ Ինչպես։ Շոու է դա։ Դե մինչև կալանքը հազար ու մի պատժամիջոցներ կան, որ ուզենային ուրիշ բան կանեին։ Մեղմացուցիչ հանգամանքներ կան, չէ, ասենք ամեն մեկին չի նույն պատիժը հասնում։ Այ, հետևում եմ, բայց այդպես չէ։ Տեսա, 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 չէ, էդի ճիշտ չի, բայց թե ընդհանուր որ ասենք իրան վերցրել են այդքան բանի մեջ են գցել, նիստերի են դրել, էդի սխալ չի։ Որ լսում ենք ինչ էր արել։ Բայց լսելը եւ դատանով հաստատված որոշումը այլ բաներ չեն։ Կարող է օդի մեջ են ասում, ինչ որ ասում են արել է։ Հենց իրենց են ասում։ Եկա կառավարությունը, կարող է հենց իրենց են ասում։ Ճիշտն ասած, ես շատ վրդովված եմ։ Չի կարելի այդ ձևի մարդին, որը որ ես ահագին բարեգործություն անում, վերջը իր այս Քրիստոսի արձանը դա հրաշք է։ Աշխարհի բոլոր ձերերից տուրիստներին կհավաքի տեղ եւ այդ զոնան, ասինքն Կոտայքի մարզի, այդ հատի այդ տարածքները կբարգավաճի։ Իմ կարծիքով, ես շատ որդավորված եմ։ Ձերբակալման նման կադրեր նկարելը, կենդանիներին տանելը, ինչ Շատ սխալ է։ Առաջինը կենդանիների նկատմամբ պետք է քուքուշ վերաբերվել։ Դրանից բացի, այդ բռնությունը, որ այդ հսկա մարդին, որ գոլորում են գետնին, ինձ համար շատ տհաճ է։ Չեմ ընդունում ես տենց բաները։ Ինչ խնդիր է փորձում լուծել, հա, իշխանությունը այդ տենց կադրեր ապահովելով։ Ես չեմ կարա ասեմ իշխանությունը ինչ է ուզում։ Ինքը արդեն ամեն ինչ ասել է, իշխանությունը ինչ է ուզում։ Բանի ժամանակ, այդ ընտրարշավի ժամանակ ամեն ինչ ասած է։ Չէ, չեմ հետևում, ճիշտն ասած։ Շատ եմ ձանձրացել ենք։ Վայ տղա ջան, լավ չեմ զգում, ինձ չեմ ուզում պատասխանել։ Հեռու եմ տենց բաներ։ Սայթից հետևում եմ, Որ մասն եք նայելու։ Որ իրան տանից տանում են։ Այս նման տանելու ձևը իրավաչափ է։ Անկեղծ ասած ոչ, կան ձևեր, ավելի լավ ձևեր, կարելի էր ավելի նորմալ անել։ Նման կադրեր ապահովելով, հա, ձեր կարծիքով իշխանությունը ինչ խնդիր ա ուզում լուծի։ Դե էդ իրանք կիմանան, ես չեմ կարող ասել։ Իրանց խնդիրն ա դրանք ամբողջը։ Կենդանիներին այդ բնակավայրը Սխալ ա, այդ պահերը սխալ ա, չեմ կարող ուրիշ մեկնաբանություն չեմ կարող տալ։